Մեծ հաշվով ոչ մի գնահատական չունեմ, ուզում են հանրահավաքան են, թող անեն։ Չեմ կարծում, որ կհաջողվի հանրային մոբիլիզացիա ապահովել երկու պատճառով, որովհետև առաջինը չեմ կարծում, որ բոլոր խնդիրներով հանդերձ, այդ թվում կորոնավիրուսի համաճարակի առաջացրած հանրության շրջանում մեծ դժգոհություն կա, և երկրորդն էլ չեմ կարծում, որ նույնիսկ եթե այդպիսի դժգոհություն լիներ հիպոթետիկ, ձեր նշած ուժերն էին, որ պիտի որևէ մեկին մոբիլիզացնեին։ Ընդհանուր առմամբ կարծում եմ այդ երեք ուժերը չեն կարող և երբևիցե չեն կարողանալու Հայաստանում որևէ լայն աջակցություն մոբիլիզացնել, և դրա պատճառները իրենք կարող են փնտրել իրենց անցյալում, ներկայում և այլ տեղերում։